Շառն ակումը արցակումը բնակիչների վրա ժողովուրդ։ Ես ուզում եմ ցույց տամ ինչպես են ժողովի վրա արցակում։ Ռետոլների երախոն մեկը մարդ երախոն։ Բերման ենթարկում, ես հերու կանգնեմ, որ նկարեմ փաստերը, արձանագրեն։ Ոստիկանները ըստ քաղաքացիների ոնց որ հարցակվել էին անչափահաս երեխայի վրա, հիմա ուզում եմ փորձել գտնել այդ դրվագը։ Ուղղակի անթույլատրելի է նաև անհամաչափ ֆիզիկական ուժի կիրառելը։ Ժամանակին Նիկոլի իշխանությունն էին պաշտպանում, հիմա չգիտես ինչն են պաշտպանում։ Եվ ինչպես միշտ օգնության են գալիս այս սև կարմիր բրետավորները։ Լվովյան 5 դրոբի 7։ Այս ո՞ր հասցեն, հա, ներողություն։ Ո՞րն է այս հասցեն։ Դուք իրավունք ունեք, միչև իրավունք ունեք ստեղ։ Նոր, հենց նոր եք արել։ Ինչի՞ս եմ շեղել, եկեք հեռու գնամ չշեղեմ ձեզ, հեռու կաննեմ։ Չէ, եկեք, ես չեմ խանգարում ձեր աշխատանքին։ Ուրեմն ես լուրջ եմ վերաբերում, շատ լուրջ։ Ոչ մի ձևով ոստիկանների աշխատանքին չեմ խոչընդոտում։ Ոչ մի ձևով։ Բողոքարկի նոր եք տվել։ Լուրջ խնդրում եմ վերաբերվեն իրավապահ մարմինները, որ այս հոդա քրեստանը չեն կարող քանդել։ Ժողովուրդ, հենց մի վարկեն մեկ բան ասեմ։ Ժողովուրդը գով է փոխում, ապես սա։ Որոշում են սորով, չի։ Այսօրով, այս պահով։ Էնքոր չի։ Նույն պահին տալու քանդել իրավունք չունեն, ուր են գնդապետը, որ խոսում է։ Մի ժամ հետո չեն կայացնում որոշումը։ Մի ժամ։ Եթե մենք 5 ենք ընդունում, որ 11-ին եկել եք, ստե ուրեմն մի ժամը որոշում ասա։ Առնվազն։ Ասում եմ, համարվում է պատշաճ ծանոթ։ Եկեք անկեղծ մի բան ասեմ, որ մենք ասենք ամեն արևոր արտանում ու դերով երեք ինչ կա դրա Երևանում, որ հաստանանք այս Կարմի վերետները ժամանակին ծառայեցին Նիկոլի իշխանությանը պաշտպանելուն, այսօր ծառայում են ժողովրդի ունեցվածքը քանդելուն։ Չի կարելի ուշ։ Հանգիստ, չի կարելի։ Ջոր, ուշ։ Քաղաքացիների նկատմամբ չփորձեք ուշ կիրառել։ Ավել։ Լավ, բանա, այս աշկի սերևի Բերմանան։ Ո՞ւմ Բերման ենթարկեք։ Չի կարելի, ի՞նչ են արել քաղաքացիները։ Որոշումը մի ժամվա որոշումը հարգելի գնդապետ։ Ես ներկայացնեմ մի ժամվա որոշումը։ Ես քեզ հարգելի լավականու անդամ եմ։ Դուրս գանք, եկեք։ Ամենան հայ կարգով ձեր խնդրում եմ դուրս եկեք։ Խնդրեմ ձեր տասը մեջ ճանապարհ տան։ Ճանապարհ կտան, ես խնդրեմ։ Ես նայեք, էսի անջատը միած